Գերմանական Դորտմունդում օրեր առաջ ավարտվեց ազատ ոչինչ շամարտի Եվրոպայի առաջնությունը։ Մրցումների վերջին օրը 125 կիլոգրամ քաշային Լյովա Գևորքյանը ոսկե մեդալի համար պայքարում 11-0 հաշվով ճաղջախեց Ադրբեջանը ներկայացնող Այդին Ահմադովին ու դարձավ Եվրոպայի երիտասարդների չեմպիոն։ Հայաստանի առաջնության ժամանակ ունենք 60 մասնակից ընդամենը եւ 8 մասնակցով ունենալ 5 մեդալ, ինձ թվում է դա լավագույն արդյունքներից մեկն է։ Ինձ թվում է հաջորդ մրցումներում փորձենք ավելացնել։ Հայաստանի ազատ ոչայինները Դորտմունդից վերադարձել են 5 մեդալով, 1 ոսկե, 2 արծաթե եւ 2 բրոնզե։ Մինչ այդ էլ Եվրոպայի փոխ-չեմպիոն էր հրճակվել 57 կիլոգրամ քաշային Մամվել Խնձերցյանը, իսկ 70 կիլոգրամ քաշային Նարեկ Հարությունյանը դարձել էր բրոնզե մեդալակիր։ Դրանը աշխատասիրությունից է, որ ճիշտ աշխատի մարզիչների հետ համատեղ խելացիկ աշխատի աշխատանքի արդյունքն է դիք, որ համատեղ կնա մարզիչների հետ ճիշտ աշխատել։ Երիտասարդ տմբիշ Լյովա Գևորքյանն էլ իր արչև նպատակ էր դրել՝ ի հիշատակ 44-օրյա պատերազմում նահատակված հայ զինվորների պարտադիր վերադառնալ հաղթանակով, ինչը եւ արեց։ Բոլորս գիտենք, մեր հարևան երկիրների հետ մենք մի քիչ կոնֆլիկտի մեջ ենք, դե կարևորը հաղթելն էր, ես հաղթեցի։ Ի դեպ, նշենք, որ ադրբեջանցի մարզիկին հաղթած Լյովա Գևորքյանն Արցախյան պատերազմի դժվարին օրերին պաշտպանել է մեր հայրենիքը նենք Թշնամուց, հիմա էլ շարունակում է իր ծառայությունը։ Եվրոպայի առաջնությունից հետո ունենք 1 շաբաթյա դաթար, մարզիկները կհանգստանան եւ կնախապատրաստենք արդեն առաջիկայում աշխարհի երիտասարդական առաջնությանը, որը տեղի ունենալու նորից 2019 թվականի օգոստոսի 14-ից 19-ը Ռուսաստանի Ուֆա քաղաքում։ Հուլիսի 12-ից մենք ուսումնամարզական հավաք կունենանք Վրաստանում 12-13 օրյա, որից հետո վերջին ուսումնամարզական հավաքը կլինի Երևանում, այստեղից է կմեկնենք աշխարհի առաջնությանը։ Ազատ ոչինչ շամարտի երիտասարդական հավաքականը պատրաստվում է մասնակցել աշխարհի առաջնությանը եւ վերադառնալ նոր հաղթանակներով, նոր մեդալներով, իսկ Լյովա Գևորքյանը մասնակցել օլիմպիական խաղերին եւ հաղթանակ կերտել։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորքյան, Ազատ Լուրեր։